Մայիսի 10-ից սկսվել է Մայրաթոր Սուրբեջմիածնի Գևորքյան հոգևոր ճեմարանի և Սևանի Վազգենյան հոգևոր դպրանոցի 2020-2021 թվականի ուսումնական տարվա ընդունելության դիմումների ներկայացումը։ Համավարակով պայմանավորված այս տարի ընդունելության համար ավելի մեղմ պայմաններ են գործում։ Եթե ամեն տարի 5 հայերեն գրավոր բանավոր, հայ գրականություն, հայոց պատմություն, ռուսերեն, անգլերեն և երգեցողություն առարկաներից քննությունները պարտադիր էին, ապա այս տարի ընդունելության քննությունը կսահմանափակվի միայն հայոց պատմություն առարկայի գրավոր քննությամբ։ Բայց նաև ամեն տարի ընդունելության ժամանակ տեղի ունենում հարցազրույց տեսչության հետ, փորձելով հասկանալ դիմորդների եկեղեցական գիտելիքները, հայ եկեղեցու քրիստոնեության վերաբերյալ իրենց իմացությունը և ծանոթանալու, ինչպես դիմորդի, այնպես էլ նաև իր ընտանիքի հետ։ Գևորքյան հոգևոր ճեմարանն ու Վազգենյան հոգևոր դպրանոցը հայ եկեղեցու և Մայրաթորի բարձրագույն կրթական հաստատություններն են։ Ընդունելության կարգն ու պահանջները նույնն են երկու հաստատության համար էլ։ Տարբերությունն այն է, որ Վազգենյան դպրանոցում դիմորդները սովորում են մինչև բակալավրի աստիճան։ Գևորքյանում արդեն գործում է նաև մագիստրատուրա և ասպիրանտուրա։ Մենք անշուշտ տեղաբաշխումը այնուհետև իրականացնում ենք և սովորում ենք կամ Սևանում, կամ Էջմիածնում բակալավրի 4 տարվա ծրագիրը, որից հետո գալիս են Մայրաթոր Սուրբեջմիածին Գևորքյան հոգևոր ճեմարան, մագիստրատուրան անելու և դրանից հետո էլ ավարտելուց հետո, եթե ցանկությունն է, նաև ասպիրանտուրան։ Գևորքյան հոգևոր ճեմարանը աստվածաբանական համալսարան է և ասպիրանտուրայի դիմորդներն էլ ավարտելուց հետո ստանում են գիտությունների թեկնածուի աստիճան։ Հոգևոր երկու հաստատություններում էլ կրթությունը բացառապես անվճար է։ Հաստատությունը հոգում է նաև սաների սննդի, բժշկական ապահովագրության, դրենական պիտույքների, գիշերակացի հարցերը։ Ճեմարանական կրթությունը ի տարբերություն այլ բարձրագույն կրթական հաստատությունների ճեմարանը ոչ միայն գիտելիք չի տալիս, այլ նաև հոգեմտավոր կրթություն, նաև ֆիզիկական պատրաստություն և հոգևոր աղոթական կյանքի ուրեմն կարևորությունն է, որ ուսանողի կյանքում տեղ է գտնում, որովհետև հոգևորականը միայն գիտելիքի միջոցով չէ, որ իր ծառայությունը բերում, այլ իր նկարագրի։ Երբեմն թյուրըմբռնում կա, որ հոգևոր ճեմարան կարող են ընդունվել միայն ապագայում հոգևորական դառնալ ցանկացողները։ Իրականում ճեմարանական կրթությունը հասանելի է բոլորի համար, անկախ այդ հանգամանքից։ Ավելին, տարբեր ժամանակաշրջաններում հոգևոր ճեմարանական կրթություն են ստացել շատ հայ անվանիներ. Լևոն Շանթ, Ավետիք Իսահակյան, Աքսել Բակունց, Դերենիկ Դեմիրճյան և էլի շատերը, որոնք իրենց նվիրական ծառայությունն են բերել հայագիտության, պատմագիտության, աստվածաբանության, մանկավարժության և շատ այլ բնագավառներում։ Ճեմարան ավարտելուց հետո մեր շրջանավարտները ծառայում են կամ թեմերում, կամ Մայրաթոր Սուրբեջմիածնում որպես սարկավակ, արդեն հոգևորական լինելու առաջին աստիճանի վրա են և իրենց ծառայությունն են բերում, իսկ հետագայում տարիներ հետո արդեն կտեսնենք ովքեր որ կձեռնադրվեն կամ ովքեր չեն ձեռնադրվի, բայց մեծ մասը ուրեմն դառնում են հոգևորական և կամ սարկավակ վիճակով են ծառայում տարբեր ոլորտներում, դա կլինի Մայրաթորի բաժիններում ադմինիստրատիվ, վարչական կամ նաև դիվանագիտական ծառայություններով կամ ձեռնադրվում են հոգևորական և հովվական կյանքով ծառայում են մեր թեմերում, աշխարհասփյուռ թեմերում, Հայաստանում և Սփյուռքում։ Ընդունելության մասին այլ մանրամասները ճեմարանի կայքում 3w.gevorkyanseminary.am։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։